Քրքորյանը մեծ ներդրում է ունեցել Հայաստանի տնտեսության զարգացման, երկրում մեծ թվով բարեգործական ծրագրերի իրականացման գործին։ Բարերար, ով Հայաստանի համար ծանրագույն պահերին միշտ եղել է մեր ժողովրդի կողքին, ասել է Հովիկ Աբրահամյանը և կառավարության անդամներին առաջարկել է 1 րոպե լռության հարգել հայազգի մեծ զավակի հիշատակը։ Մենք բոլորս ցավ ապրեցինք, լսելով Հայաստանի ազգային հերոս հայ ժողովրդի մեծագույն զավակներից Քրքորյանի մահվան բոթը։ Քրքորյանը ստեղծող, արարող հայի տեսակ էր, ով վայելում էր ինչպես հայերի, այնպես էլ օտարերկրացիների հարգանքը։ Մեր բոլորի անունից ևս մեկական ցավակցում ենք մեծ հայ ընտանիքին, մեր ձավորներին, բարեկամներին, հարազատներին և մեր ժողովրդին։ Տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը կառավարությանը ներկայացրած նախագծով առաջարկել է Մեղրիի բժշկական կենտրոնի ինֆեկցիոն մասնաշենքը և դրա օգտագործման ու սպասարկման համար առանձնացված հողամասը անհատույց սեփականության իրավունքով նվիրաբերել Մեղրիի քաղաքային համայնքին, բնակելի շենք կառուցելու նպատակով։ Ըստ ներկայացված նախագծի, շենքը տրամադրվելու է հունիսի 13-ին Մեղրիի Զորավար Անդրանիկ փողոցի 7-րդ բնակելի շենքում բռնկված հրդեհից տուժած ընտանիքներին և քաղաքապետարանում հաշվառված ու բնակ Հայաստանի կարիք ունեցող երիտասարդ ընտանիքներին։ Երկու կարևոր հարց եմ լուծում այս որոշումը, որը շատ կարևոր է։ Նախային մարդկանց բնակարանները հարց եմ լուծում այն ընտանիքների, ովքեր որ հրդեհ հետևանքով կորցրել են իրենց բնակարանները, և նաև Մեղրիում երիտասարդ ընտանիքներին անհատույց բնակարաններով ապահովելու խնդիր ենք լուծում։ Այս տեխնիկական հարցերը շատ արագ պետք է լուծենք, և այսօր իրենք բնակարաններ չունեն, մարզպետը ուղղակի իրենց տեղավորել է ժամանակավոր կացարաններում, դրա համար հնարավորինս, պարոն Երիցյան, արագ կարգավորեք, որպեսզի խնդրին տանգ լուծում։ Ոչ թե գենդեր կամ գենդերային հավասարություն, այլ կանանց ու տղամարդկանց հավասարություն։ Նախագահի աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյանը զարմանքով է արձագանքել արտաքին գործերի նախարարի տեղակալ Սերգեյ Մանասարյանի ներկայացրած ծրագրին։ Վիգեն Սարգսյանը նշել է նաև գենդեր բարի բարարանային նշանակությունը և անթույլատրելի է համարել հասկացության սխալ մեկնաբանությունը։ Գենդեր հասկացության հիմնավորումը կա բոլոր բարարաններում, դա սերի սոցիալական ընկալման ձեռքբերովի հատկանիշն է, ոչ թե տղամարդկանց և կանանց հավասարությունը։ Մենք դա անցանք մի անգամ սոցիալական ապահովության նախարարության հետ համապատասխան օրենսդրությունը մշակելիս հետո այլ տեղերում։ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին սրա մասին իր կարծիքը ևս հայտնել է։ Ինչ ենք մենք նորից վերադառնում որոշման մեջ մի տերմինի, որը հասարակության մեջ այդքան վատ է ընդունվում։ Եթե մենք ուզում ենք կանանց և տղամարդկանց հավասարություն մտցնենք, այդպես էլ գրենք, վերջացնենք այս ակտի մեջ, ինչ գենդեր։ Արտաքին գործերի նախարարի տեղակալի խոսքով հարցի վերաբերյալ 3 նախարարությունում քննարկումներ եղել են և սպասում են կառավարության անդամների արձագանքին։ Վարշապետի արձագանքը չի ուշացել։ Ինչի պետք է կառավարության նիստում արձագանքն չի, այ ես դա չեմ հասկանում, հաճույք եք ստանում դրանից։ Նախարարի տեղակալին զարմացած հարցրել է վարշապետը և հանձնարարել է խմբագրել ծրագիրը։ Կառավարության նիստին քննարկվել և հավանության են արժանացել օրակարգում ընդգրկված բոլոր հարցերը։ Արթուր Հակոբյան, Արթուր Սուքյասյան, Էպիկենտրոն։